Մասիս քաղաքի թիվ 2 դպրոցում ուրախ միաժամանակ կարելի ասել զինվորական մթնոլորտ է։ Դպրոցի աշակերտները եւ սուրճական կազմը պատրաստվել են համայնքի ղեկավարությանը եւ խորհրդարանի ներկայացուցիչներին պատմելու պաշտոնապես արդեն 1 տարի իրենց դպրոցի անունը կրող ազատամարտիկ Վահրամ Բաբայանի մասին։ Թվականին Վահրամը կամավոր անդամագրվում է ազատագրական պայքարին։ Առաջին մարտը մղել է Երեսխավանում, այնուհետև մեկնել Արցախ։ 1991-92 թվականներին Ստեփանագերդի առաջին վաշտի կազմում էր Աշոտ Ղուլյանի Բեկորի հրամանատարությամբ։ Մարտական ընկերները պատմում են, որ երբ գալիս է Բեկորը ու հայտնում, որ գնում են Շուշին ազատագրելու, ով է գալիս ինձ հետ, հարցնում է հրամանատար Աշոտ Ղուլյանը։ Ես ոտքից հատկելով պատասխանում է Վահրամը։ Բեկորը Աշոտը նայում է Վահրամին, ոտքից գլուխ չափում նրան և պարշպտում։ Հետո նա ընկերներին պատմում է, որ երբ տեսավ համարձակ բարձրահասակ ու թիկնեղ այդ տղեին, իրեն թվաց, թե մի հեմուտ զորավար է Վահրամը։ Եվ միայն հետո է իմացել, որ Վահրամը նոր էր միացել մարտական գործողություններին։ Վահրամի հետ նաև նրա եղբայրն էր մարտի դաշտում։ Ռազմիդաշտում Վահրամի հետ շփվելուց ինքս մի պահ նույնիսկ չէի պատկերացնում, որ դա այն անձն է, որ միասին, որ իմ եղբայրն է, միասին ենք տանը մեծացել։ Ազնվում է մի փոքր ես իրենից։ Զորավար Անդրանիկ թանգարանի տնօրեն Նիլիչ Բեկլարյանը դպրոցի սաներին ուղղված իր խոսքում նշեց, որ նման հերոսի անունը գրող դպրոցում սովորելը մեծ պատիվ է։ Նա նաև նվեր ուներ հանձնելու դպրոցին։ Վահրամի մոր Զինաիդա Հայրյանի խոսքով, այսօր յուրաքանչյուր դպրոցում պետք է բարձր հիմքերի վրա դրվի ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Հենց դրանից է յուրաքանչյուր դպրոցականի մեջ սկսվում հայրենիքի սահմանը պահելու պարտավորության զգացումը։ Այս և նման դպրոցներից է, որ կարողացան դուրս գալ թշնամուդել և որոշել հայոց պետության ճակատագիրը։ Ունեցել ենք շատ հզոր և հայրենասեր մարդիկ, ովքեր իրենց կյանքի գնով ապահովել են մեր անկախությունը, որոնց շնորհիվ մենք հիմա ապրում ենք խաղաղ ու երջանիկ։ Սպարտան, որ մեր դպրոցը կոչվում է Վահրամ Բաբայանի անվանումով, ես և նրա շնորհիվ է, որ մենք այսօր ազատ ապրում ենք։ Վահրամ Բաբայանը զոհվել է 1993 թվականի մարտի 31-ին Քարվաճարում, փրկելով վիրավոր մարտական ընկերոջ կյանքը։ Դասակի հրամանատար էր, հետմահու պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով, Շուշիի ազատագրման արիության համար մեդալներով և բազմաթիվ պատվոգրերով ու շքանշաններով։ Կարեն Մանգասարյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր, Մասիս։